Կհեք կառավարության աշխատանքներին։ Շատ դժգոհ եմ, շատ։ Երևի բոլորին էլ ղեկավարներին ինչքան եղել են, բոլորին ատել են։ Որովհետև ոչ մեկը ազգի մասին չի մտածել, հասարակ մարդու մասին չի մտածել։ Իսկ ես մեկից կրկնակի ավելի շատ եմ դժգոհ։ Հեսես բանից է կոչեմ։ Թոշակառու մարդ եմ, ինձ ոչ մեկը չի հետաքրքրում պատմել։ Ես ոչ մեկից էլ դժգոհ չեմ։ Ոչ, բացարձակ։ Դուք ինձ ասեք, ինչու գող լինեմ։ Չու գող լինելու բան չեմ գտնում ուղղակի։ Նորմալ։ Կատարում են իրենց խոստումները։ Դեմ չեմ խորացել, չգիտեմ, բայց ոնց որ էլի։ Աշխատի էլ էլ մի քանի տարի է, թողեք աշխատի կերևա։ Ո՞վ է խանգարում։ Բոլորս են մեր հերթին խանգարում ենք ավելորդ խոսալով, բոլորս։ Իհարկե ոչ, որ գոլնեի չեն լի փողավակերի չաշկով։ Որտեմ նորմալ գործ չեն անում, կիսատ պրատ ամեն ինչ են, ավել չշարունակեմ։ Ոչ, իհարկե ոչ։ Ոչ։ Չէ։ Ես թվում ա դուք լավ գիտեք պատճառները։ Լավ էլի Աստծո սիրուն, գիտեք բոլորիս պատասխանն էլ ինչի իմաստ ունի։ Սարսափելի վատ։ Ինչո՞ւ։ Սարսափելի վատ։ Իսկ ինչ են անում բացի խոսելուց։ Ոչինչ չեն անում, ուղղակի մեր փողերն են ստանում, ոչինչ։